Երկու կոնկրետ ցավալի անդառնալի սխալ են գործել մեր իշխանությունները, երկու։ Առաջինը այն էր, որ Ռոբերտ Քոչարյանը Արկադի Ղուկասյանի լուր համաձայնությամբ կամ լիակատար համաձայնությամբ Ղարաբաղը դուրս դրեց բանակցությունների գործընթացից և սկսեց պաշտոնապես խոսել Ղարաբաղի անունից։ Սրանից ավելի մեծ նվեր միջազգային հանրությանը և հատկապես Ադրբեջանին Ռոբերտ Քոչարյանը չէր կարողանալ։ Ադրբեջանի ամբողջ պայքարը 90-ական թվականների Մինսկի խմբի շրջանակներում եղել է այն, որ Ղարաբաղը դուրս դրվի բանակցությունների գործընթացից։ Երբ որ դա չհաջողվեց, փորձեցին դա ինչ-որ ձևով նսեմացնել, բերելով նաև Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչներին, մի երկու նիստի Բահմանով անունով մեկը կար, եկավ, փորձեց Մոսկվայում մասնակցել, բայց մենք մեր պնդումներից հետո նա արդեն դուրս դրվեց, գալիս նստում էր Միջանցքում, բանակցություններին չէր մասնակցում։ Իսկ Բուդապեշտի գագաթնաժողովում արդեն հաղթական պատերազմից հետո աշխարհը մեզ հետ հաշվի նստեց։ Արդեն տեսան, որ այլևս Ադրբեջանը ի վիճակի չէ ռազմական ճանապարհով այդ հարցը լուծել։ Միջազգային հանրությունը ընդունեց Ղարաբաղին որպես հակամարտության լիարժեք կողմ։ Գիտեք ինչ, սա իրեն սրա արժեքներն ուզում ցածրացնել կամ փորձում են խեղաթյուրել այս բանի բովանդակությունը, անգամ ամենաբարձր մակարդակով Ռոբերտ Քոչարյան, գիտեմ, Բակո Սահակյան, այդ հակամարտության կողմի կարգավիճակը փորձելով հավասարեցնել բանակցությունների մասնակցի կարգավիճակին, այդպես չի, հակամարտության կողմը դա լիարժեք մանդատ էր, ինչ էր դա նշանակում, կար հակամարտության երեք կողմ, լիարժեք և իրավահավասար կողմ, այսինքն ցանկացած կարգավորման ծրագիր, երբ ներկայացվում էր բոլոր երեք կողմերին, և յուրաքանչյուր կողմը վետոյի իրավունք ուներ։ Վերջին անգամ Ղարաբաղին, Ադրբեջանին և Հայաստանին ներկայացվել է ընդհանուր պետություն կոչվող ծրագիրը 98 թվականին, դա վերջինն էր։ Դրանից հետո բոլոր ծրագրերը, Քիվեստ, չգիտեմ, դրանից հետո եղան Պրագյան գործընթաց, հետո Մադրիդյան սկզբունքներ, այլևս Ղարաբաղը գոյություն չունի։ Այդ ծրագրերը ներկայացվում են Հայաստանին և Ադրբեջանին։ Ուրեմն, հիմա մենք ինչ ունենք։ Հայ դիվանագիտության ամենամեծ նվաճումը Ռոբերտ Քոչարյանը և Արկադի Ղուկասյանը ոչնչացրին։ Եվ դրա հետևանքները մենք այսօր տեսնում ենք։ Այլ չկան ըստ այդմ քվեարկության դրվում չզեկուցվող հարցերի փաթեթ, ովքեր են կոմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարցամար 10-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի համար 22-15-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան, խնդրեմ, պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, մեծարգում պարոն վարչապետ, հարգելի ներկաներ։ Կառավարության քննարկման ներկայացված նախագծի ֆորմալ բովանդակությունը հետևյալն է. զոհված, հաշմանդամ դարձած զինծառայողների և աշխարհազորայինների, ծնողազուր կուսակավ ապահովված բազմազավակ ընտանիքների երեխաների ամառային հանգիստը մանկական առողջարարական ճամբարներում կազմակերպելու գործընթացի շրջանակներում երեխաներին տրանսպորտային միջոցներով ապահովելու նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը հատկացրել էր 13.4 միլիոն դրամ, այդ տրանսպորտային տեղափոխումները բարձրակարգ ծառայությունների միջոցով ապահովելու նպատակով։ Պարոն վարչապետ, փաստացի ծախսերի և հաշվետվությունների շրջանակում մի փոքր ավել են ծախսերը, մեր նախարարության վերաբաշխման շրջանակում մենք 14.6 միլիոն դրամի նախագիծ ենք ներկայացրել, սրանով մենք կփոխհատուցենք ընկերությունների ծախսերը, որոնք մարզպետարանների հետ կնքված պայմանագրերի շրջանակներում այս միջոցառումը իրականացել են։ Պարոն վարչապետ, առիթ օգտագործելով ուզում եմ զեկուցել, որ սա մեծ ծրագրի վերջին միջոցառումն է, որով մենք ամփոփում ենք շուրջ 3200, ինչու եմ ասում շուրջ, որովհետև մի քանի երեխաներ այնուամենայնիվ մասնակցել
են հետո հետ են վերադարձել, բայց դրանց թիվը տասնյակից ավել չի անցնում։ Եվ վստահաբար 3200 երեխաներ երկու անգամ 20 օր հերթափոխով իրենց հանգիստ անցկացրել են Հանքավանում եւ Ծաղկաձորում։ Պարոն վարչապետ, այս ծրագիրը իրականացվել է կառավարության նախաձեռնությամբ, ձեր նախաձեռնությամբ, հատկացված միջոցների շրջանակում, կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության առաջնորդությամբ, հիմնական գումարը 330, եթե չեմ սխալվում, միլիոն դրամ հատկացվել է կրթության, գիտության, սպորտի նախարարությանը, 321.6 միլիոն դրամ եւ 13 միլիոն դրամ մեզ, որպեսզի մենք ապահովենք տրանսպորտային ծախսերը։ Ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով ձեր կողմից, նախարարությունների գերատեսչությունների ընդգրկմամբ, եւ ծրագիր իրականացվել է, կարելի ասել, հաջող, մի քանի շեշտադրումներ, այնուամենայնիվ, եթե թույլ տաք կանեմ, նաեւ թղթակցելով ձեր ներածական մասում խոսքին ու կորոնայի հետ կապված զարգացումներին։ Պարոն վարչապետ, ուզում եմ հատուկ արձանագրել, որ այս տարի մեր առողջապահության նախարարության եւ համակարգի նկատի ունեմ նաեւ մարզային բոլոր մեր ստրուկտուրաների միջոցով մենք 3200 երեխաներին թեստավորել ենք մեկնման օրը, այսինքն մի օր առաջ երեկոյան թեստավորել ենք գյուղերում, մարզ կենտրոններում, բոլորին անխտիր թեստավորել ենք, նոր միայն տեղափոխել ենք, թեստավորվել եւ պատվաստ ուներ են ստացել նաև ճամբարների աշխատակազմերի ճնշող մեծամասնությունը, եւ ուզում եմ արձանագրել, որ առողջապահական հրահանգների պահպանման, մեթոդական առաջարկությունների պահպանման արդյունքում, այնուամենայնիվ, մեզ հաջողվել է արձանագրել, որ այդ 40 օրվա ընթացքում մենք ոչ մի արձանագրված դեպք չենք ունեցել։ Ինչու եմ ես ասում, որ այնուամենայնիվ այդ աշխատանքի արդյունքը դա է, մենք ոչ մի արձանագրված դեպք չենք ունեցել, նույնիսկ այն դեպքում, երբ չենք կարողացել, իհարկե մինիմում ենք հասցնել, շնորհակալություն ծնողներին, ըմբռնումով են մոտեցել, մինիմում ենք հասցրել տեսակցությունները, բայց այնուամենայնիվ չենք կարողացել բացառել, բայց նույնիսկ այս պարագայում որևէ արձանագրված դեպք չունենք, սա շատ կարևոր արձանագրում էր, որ ես կուզենայի անել։ Երկրորդը, որ կրթության, գիտության, սպորտի մշակույթի նախարարության առաջնորդությամբ մենք կարողացել ենք այս տարի ճամբարներում որոշակի թեմատիկ ուղղվածություն հաղորդել աշխատանքներին։ Իդեպ, այդպիսի հանձնարարություն ունենք նաև մյուս տարիների համար ծրագիր անելու համար շեշտադրելու այդ ուղղությունները, դրանք հաղորդակցման բանավեճի հմտություններ, հայրենասիրություն, ժողովրդավարական արժեքներ, չեմ ուզում ծանրաբեռնեմ դա թվարկելով, բայց այնուամենայնիվ այդ աշխատանքը տարվել է։ Համարչապետ, ուզում եմ հատուկ ընդգծել, որ մեծ ոգևորությամբ շատ ու շատ կարգուսներ այս օրերի ընթացքում այցելել են ճամբարներ, նո մասնավորապես ավանդական այցելություններ են ունենում։